տվյալները հիմա այսօր արդեն մի փոքր փոխվում են։ Մենք ունենք 8 հաստատված վարակակիր, 2-ը արդեն բացասական թեստով առողջացած են համարվում, բարետատան ցուցումով մի քանի պատգամավորներ ինքնամեկուսացել են։ Այդպես, վերջին, չեմ ուզում հիմա այս պահին կոնկրետ ասել քանի հոգի, որովհետև հիմա տվյալները դեռևս վերջնական չեն ինձ մոտ։ Այսպես, բայց նոր վարակակիր այս պահին դեռևս չկա։ Կային, որ պետք է ինքնամեկուսանային, սակայն դա չեն իրականացրել, այսօր նաև ընդդիմությունից այդ մասին բարձրաձայնեցին, մտահոգություն էին հայտնում։ Ոչ, նման բան չի եղել, խստորեն հետևում են պարետատան բոլոր ցուցումներին, ըստ այդմ կազմակերպելով մեր աշխատանքները։ Խորհրդարանի մասով կանդրադառնամ, թույլ տվեք արտաքին գործերի նախարարության անունից չխոսեմ, խորհրդարանի առանձին պատգամավորները անդրադարձել են այդ ելույթին, եւ ոչ միայն այդ ելույթին, նախկինում արված ելույթներին նույնպես, եւ եթե ուշադիր հետևել ենք ռետորաբանությանը, ապա կնկատենք, որ շատ քիչ բան էր փոխվել Ալիևի նախորդ եւ այս վերջին ելույթի միջեւ։ Այդ ռետորաբանությունը եւ վերջին ելույթը իր մեջ պարունակում է շանտաժի էլեմենտ, որը ինչ է նշանակում, եթե այսինքն հրաժարվել բանակցային սեղանից, բանակցություններից, բանակցային գործընթացից։ Մենք դրա պատասխանը Հայաստանի Հանրապետությունը տվել է արդեն, որ բոլոր բանակցությունները, բոլոր պրոցեսները պետք է տանեն հարցի խաղաղ կարգավորմանը, իսկ մնացյալ ցանկացած զարգացմանը Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է եւ ամեն կերպ պաշտպանելու է մեր հայրենակիցների անվտանգությունը։ Իսկին մակում Էրդողան նաեւ հայտարարել էր Սուրբ Սոֆիայի տաճարը մսկիթի վերածելու մտադրության մասին, հաշվի առնելով, որ դուք եք նախկին մշակույթի նախարար եք եղել, դա մեր մշակութային հետքն ունի եւ արդյոք մեր իշխանությունները, կառավարությունը չպետք է որևէ քայլ ձեռնարկեն միջամտեմ դրա դեմ։ Եկեք չպատասխանեմ այն հարցերին, որոնք կառավարության դիրույթից են, նախարարությունը, թե արտաքին գործերի նախարարությունը եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը հուսամ կարծականք են ձեր հարցին։ Եկեղեցու պատմության առարկայի հետ կապված է, քննարկման է դրվել, որպեսզի առարկան կամ ամբողջապես դուրս գա ցանկից դպրոցական կամ էլ կծվի հայոց պատմությանը։ Ձեր գնահատական այս մասով մեղադրում են իշխանության, ասում են, սա հերթական քայլն է եկեղեցու դեմ, հիշեցնում են, թե իշխանության փող գալուց հետո եկեղեցու դեմ ինչ քայլեր են իրականացրել, վեհարանի գրավումն են հիշեցնում։ Մի խոսքով, այս կարծում եք ինչպես է կարձականքում սրան եւ առարկայի ամբողջապես անվելը արդյոք ճիշտ է Նախ հարցը քննարկման առարկա է, որքանով հասցրել եմ հետևել, դեռևս քննարկման առարկա է եւ վստահ եմ տարբեր առաջարկներ կհնչեն ու վերջնարդյունքում թե ինչպեսի տարբերակ կընտրվի, վերջո այս պահին ես չեմ կարող ասել, բայց մի բանում վստահ եմ, նախ առարկան չի հանվում օրակարգից, ինչպես գիտեք, համենայն դեպս իմ հարցումներով, անձնական հարցումներով, հա, նախարարությանը ստացել եմ հետևյալ պատասխանը, որ առարկան համադրվելու է հայ ժողովրդի պատմության հետ եւ բովանդակային առումով որևէ փոփոխություն չի լինելու, այսինքն բացարձակ փոփոխության չի ենթարկվելու առարկայի բովանդակային հատվածը, սա այն է, ինչ փոխանցել են ինձ նախարարությունից։ Իսկ մոտեցումների առումով ես վերջին մի քանի օրերին հետևում եմ նաև հանրային դաշտում քննարկումներին, ինչ մոտեցումներ կան, կան տարբեր մոտեցումներ, օրինակ, որ առարկան, երեք հիմնական մոտեցում, հա, առարկան, որ պետք է մնա այնպեսին, ինչպեսին կա, ընդհանուր կրոնի պատմության շրջանակներում անցնել առարկան եւ հայ ժողովրդի պատմության շրջանակներում անցնել։ Ես կարծում եմ, որ օրինակ հայ Իսկոնայցյան եւ հայ եկեղեցու դերը դներեք։
Քրիստոնեության եւ հայ եկեղեցու դերը թե հայապահպանման գործում, թե հայոց լեզվի եւ հայագիտության պահպանման գործում, թե ընդհանրապես պետության համար շատ կարեւոր դեր են ունեցել եւ դրանք հանդիսանում են եւ այդ հատվածը հանդիսանում է մեր պատմության ամենակարևոր բաղկացուցիչ մասերից մեկը։ Այստեղ իսկապես բովանդակային առումով, եթե ճիշտ դրվի խնդիրը եւ կարծում եմ Էջմիածնի հետ համատեղ քննարկման արդյունքում հնարավոր է հանգել ընդհանուր եզրակացը։ Քանի որ հիմա քննարկման փուլում է, ես կարծում եմ, որ դեռ ժամանակ կա այդ նաև եկեղեցու հետ, նաև Էջմիածնի հետ քննարկումներ ծավալելու առումով, ես օրինակ ինքս պատրաստվում եմ առաջիկայում նաև հայր ասողիկի հետ հանդիպում ունենալ, իհարկե մինչ այդ կպատրաստվեմ հնարավորինս մանրամասն տեղեկություն ստանալու համար, փարատելու նաև նրանց մտահոգությունները, որտեղ կարծում եմ ամեն ինչ, հատկապես եթե բովանդակային առումով որևէ փոփոխություն չի պատրաստվում կրել առարկան եւ այստեղ ընդհանրապես ծրագրային ձևաչափի մասին է խոսքը, ես վստահ եմ, որ հնարավոր է հանգել ընդհանուր ինչ-որ հայտարարի եւ լավագույն տարբերակը մատուցել մեր աշակերտներին։ Դե այդ նախաձեռնության հետ մենք ընդհանրապես որևէ կապ չունենք, իսկ ինչ վերաբերում է եկեղեցու դեմ արշավին, ես խնդրում եմ, ես ուղղակի այդ ձևակերպումներից առաջարկում եմ, որ զերծունանք, որովհետև որևէ գործողությամբ նման մտքի հանգել ուղղակի, չգիտեմ ինչքանով է այս պահին իրականության համապատասխան, բացարձակ չի համապատասխանում իրականությանը։ Իգին մակունց քննեմ անդրադառնանք նաև նախագահի հայտարարության, ըստ էության նախագահ Արմեն Սարգսյանը առաջարկում է, որ սահմանադրական դատարանի 3 անդամներին նշանակելու հիազորությունը տրվի նախագահին, ասում է ըստ էության այսպես հակակշիռների մեխանիզմը կապահովի։ Ինչպես եք վերաբերվում դուք նախագահի այս առաջարկին, արդյոք քննարկելի է ձեզ համար։ Նախագահի հետ մասնավոր զրույցներում նախագահը նաև այո հնչեցրել է նաև իմ քայլը խմբակցության հետ մասնավոր հանդիպումներում, որ նման գաղափար առաջարկում է քննարկել։ Եվ քանի որ հիմա արդարադատության նախարարությունը ձևավորել է աշխատանքային խումբ սահմանադրական փոփոխությունների քննարկման հետ կապված, ես կարծում եմ այդ դաշտում հնարավոր է այդ հարցերը քննարկել եւ այո կամ ոչ նպատակահարմար է կամ նպատակահարմար չէ պատասխանները ստանալ, բայց բնականաբար երկկողմ քննարկումներ պետք է լինեն, ոչ միայն երկկողմ, այլ հնարավորինս ներառական գործադիր օրենսդիր մարմիններից, նախագահական ինստիտուտը ներառված կլինի, դատական իշխանությունից ներկայացուցիչներ կլինեն եւ կողմ ու դեմ փաստարկները քննարկելով կհանգեն եզրակացության։ Այս պահին ես որևէ առարկություն կամ ոչ առարկություն չեմ կարող ներկայացնել։ Համաձայնի որպեսի նախագահի նման լիազորություններ տրվի, հաշվի առնելով, որ նաև ասում են անգամ ունեցած լիազորություններն է կտրում խորհրդարանը նախագահից, դա որքանով է հավանական, որ այս դեպքում կհամաձայնվեն, որ իր տեկնացուներին առաջադրի և նրանք ոչ թե առաջադրի, այլ ինքը նշանակի։ Թույլ տվեք չհամաձայնել ձեր վերջին ձևակերպման հետ նախագահի լիազորությունները և գործառույթները կրճատելու վերաբերյալ։ Առնվազն մեկ պատճառով, որովհետև եթե դուք նկատի ունեք վերջին փոփոխությունները, որը ազգային ժողովը ընդունեց եւ ուղարկեց նախագահական, ապա նախագահի կողմից անընդունելի լինելու պարագայում նա չէր ստորագրի այդ փաստաթուղթը։ Եվ հետեւաբար լիազորություններ վերցնելու, լիազորությունների զրկելու մասին խոսքն այստեղ լինել չի կարող։ Ինչ վերաբերում է նախագահին լրացուցիչ լիազորությունների, եւ ես նորից եմ ասում, որ մենք պետք է հասկանանք նպատակը որն է։ Նպատակը սահմանադրական մարմինների հավասարակշռումը եւ հնարավորինս անկախացում, նրանց անկախ գործունեությունը ապահովելը պետք է լինի, եւ հետեւաբար այդ հարցը աշխատանքային խումբը երբ քննարկի եւ կհասկանա, թե որն է դրա նպատակը հարմարությունը հիմնավորումներով, ապա կկայացնի նման որոշում։ Իսկ քննարկման համար ցանկացած գաղափար բնականաբար չի կարող նախնական փուլում, առաջարկի փուլում լինել մերժելի, որովհետև նախ պետք է քննարկել եւ հասկանալ որն է այդ առաջարկի մեջ ընդունելի, որը ոչ, եւ հետո հանգել եզրակացության։